Սի երինկերներ, օրեր առաջ Ֆեյսբուքյան մի գրառում էի արել Նոր Հայաստանում հին վարքագծով բովանդակությամբ։ Այդ անանին գրառումը բուրըն քննարկվեց իմ քայլի խմբակցության ավականու անդամների կողմից։ Կրկնում եմ, անանին գրառումը, այսինքն ձեզ նույնպես պարզ էր, թե ինչպիսի որ ձեր թիմակիցը կարող է հին Հայաստանին բնորոշ վարքագիծ ունենալ։ Հիմա ըստեղության, Սույն թվականի մայիսի 26-ին վարչական շրջաններից մեկի ղեկավարը իր վարչական շրջանի իրավաբանական բաժնի առաջատար մասնագետին, որն ունի բարձրագույն կրթություն, 11 տարվա աշխատանքային փորձ, տիրապետում է օտար լեզուներին, երկու ամիս տեղափոխում է առևտրի բաժին, երկու ամիս առաջ պատճառաբանելով, որ տվյալ հաստիքի համար պահանջվում է իրավաբանական կրթություն։ Ի դեպ նշեմ, որ այդ հաստիքի համար իրավաբանական կրթություն չի պահանջվում։ Առանց հաստիքը փոփոխման ի դեպ, ամսի 26-ին կանչում է աշխատակցուհին իր աշխատասենյակ, ինչ որ անհեթեթ շաբաթօրյակի ֆեյսբուքյան նկարի պատմություն մոգոնում, որը այդպես էլ չի ստացվում ապացուցել, ստիպում է ազատման դիմում գրել. Եթե վատ աշխատող էր, հեռացնեիք, սրանով ամեն ինչ չի ավարտվում, ստիպել բառը պատահական չեմ ասում, հիմա կմեջբերեմ վարչական շրջանի ղեկավարի բառապաշարից 1-2 դրվակ ուղված 32 տարեկան երիտասարդ կնոջը, որը իր խնամականության տակ ունի հիվանդ մայր և անչափահաս երեխա, հիմա վարչական շրջանի ղեկավարի բառապաշարից, լսի աղջի, 10 րոպեից դիմումդ սեղանիս լինի, քանի երեխա ունեիր, հեգնական տոնով հարցնում է վարչական շրջանի ղեկավարը, պատասխան լսելով, որ մեկ երեխա, վարչական շրջանի հոգատար ղեկավարը շարունակել է, դե գնացեք ինչ ուզում եք եղեք, սոված սատկեք, այս ամենը տեղի ունեցել երկու փոխթաղապետերի ներկայությամբ, ասեմ, որ մինչև այդ տևական ժամանակ տարբեր հոգեբանական ճնշումների են ենթարկել տվյալ աշխատակցուհուն, վարչական շրջանի նոր ղեկավարությունը, միջանցքում հանդիպելիս ամեն անգամ ծաղրել ու հեգնել, օգտվելով առիթից այդ կնոջ անպաշտպանությունից, փորձել են հասնել իրենց նպատակին, որպեսզի ինքնակամ դիմում գրի, բայց քանի որ այդ կինը ուներ իր խնամակալության տակ անչափահաս երեխա և հիվանդ մայր, ստիպված դիմացել է այդ կտանքներին։ Ես կարծում եմ այսքան տարիներ բոլորս պայքարել ենք նման ղեկավարների դեմ, բայց այսօր մեր իշխանությունում կա այդպիսին։ Ի դեպ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ասում է, որ մարդը գերագույն արժեք է, այս ահա այսօր այս դահլիճում ներկա է այդ գերագույն արժեքներից մեկը, ու իրավունքները բիրտ կերպով ոտնահարվել են, կանգնի իր Վանուհի ջան, թող բոլորը քեզ տեսնեն։ Հիմա դիմում եմ ձեզ, պարոն քաղաքապետ, հարգարժան ավականու անդամներ, դիմում եմ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին, դիմում եմ ազգային ժողովի մարդու իրավունքների մշտական հանձնաժողովին, դիմում եմ պաշտպանեք այս կնոջ իրավունքները, դիմում եմ նաև բոլոր այն հասարակական կազմակերպություններին, ովքեր մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանում փորձում են հասնել այն մակարդակի, որ պաշտպանված լինեն նույնիսկ տրանսգենդերների իրավունքները, պաշտպանեք սկզբում հայ կնոջը, որը հայ ազգի համար ապագա զինվոր է ծնել ու մեծացնում է միայնակ, պարոն քաղաքապետ, լիահույս եմ լինելու և պահանջատեր այս կնոջ աշխատանքի վերականգնման, մանրամասների ուսումնասիրության ու վերականգնման համար և նաև մեղավորների պատժելու համար։ Ուզում եմ նաև չմոռանանք, որ երկրի ղեկավարը բազմիցս հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետությունում անպատժելի մարդիկ չեն լինելու, օգտվելով անպաշտպանությունից ստիպել էիք դիմում գրել, չէիք մտածում, չէ, որ ինձ ապանը հասնելու, հեն ավան վարչական շրջանի ղեկավար Արադանյելյան, ինչ բացատրություն կտակ ձեր վարքագծին, իսկ վարքագծի վերաբերյալ, պարոն Դանյելյան, ինչու չեք գիտակցում, որ դուք նախկին իշխանության ոստիկանը չեք այլևս, և զբաղեցնում եք վարչական շրջանի ղեկավարի պաշտոնը, որտեղ օպեր լիազորին բնորոշ վարքագիծը կիրառելի չէ այլևս։ Ես համարում էի սա այս դահլիճը, ով է ճիշտ, ով է սխալ, տեղը չէր, որ պարզաբանենք, բայց ինպիսի կարկառուն ելույթ, ես ստիպված եմ պատասխանել այդ մակարդակով. Վանուհի Գալստյանը
Եղել է իրավաբանական, հաշվառված է եղել իրավաբանական բաժնում, վարչական շրջանի աշխատակազմի, շուրջ 10 տարի. Այնտեղ հաշվառված ինքը նաև աշխատանք է տարել քաղաքապետարանում, նախկին քաղաքապետ Արոն Մարգարյանի օգնական որպես, շուրջ մի քանի ամիս. Ես ձեզ չէի միջամտում. Խնդրում լռություն դահլիճում. 2018 թվականի դեկտեմբերի 13-ին իմ նշանակվելուց հետո իրավաբանական բաժինը իմ կուրացիայի և անմիջական իմ զգողության տակ է եղել, որը տվել է իր արդյունքները։ Իրավաբանական բաժնում իրավաբանական կրթության միայն բաժնի պետն է եղել, մինչև Վանուին տեղափոխելը։ Վանուին կանչել եմ ինձ մոտ, նշանակվելուց մոտ 10 օր հետո։ Կանչել եմ ասել աղջիկ ջան, ուշ կարելի է քեզ տեղափոխել։ Ինքը ինձ խնդրեց, ասաց, որ երկու երեխա ունեմ, մայր ունեմ, այդ մեկ խապել, խնդրում եմ ինձ ազատեք, և համոզեց, ես համոզվեցի, ասեցի, լավ, այդ աշխատասենյակն շատ փոքր է, նոր մարդ բերելու համար տեղ չկար, ասեցի, գնալու եմ առաքտրի բաժնում, սպասի, մինչև տեսնենք ինչ տեղ կազատվեք, ես կտեղավորենք, որ անգոր չմնաս։ Ինքը համաձայնվեց շատ մեծ ուրախությամբ, անչափ մի քանի անգամ շնորհակալություններ հայտնեց, և այդպես շուրջ 2 ամիս մնաց։ Ի դեպ, իրավաբանական բաժնի աշխատանքների շնորհիվ համեմատական եմ հանել ես 18 թվականի և 19 թվականի առաջին 4 ամիսների միջև իրավաբանների նոր նշանակված իրավաբանի և իրավաբանական բաժնի պետի, որը որ կար և հիմա կա, արդյունքում աշխատանքների 10 միլիոն դրամ միայն այդ բաժնի աշխատանքի արդյունքում հավաքագրվել։ Ես դա գիտեի և դա էր պատճառը, որ անդրադարձել եմ այդ կադրային փոփոխության հարցին, բաժնի։ Ամբողջը հնարավոր է պարզել աշխատակազմի մնացած աշխատակիցների միջոցով, դա այդպես է եղել, թե ոչ, իմ դաստիարակությունը, իմ կրթությունը ինչ չի թույլ տա երբեք կյանքում նման տիպի արտահայտություն։ Ձեր կարգավիճակում ես 2 ամիս եղել եմ Տիկին Խաչատրյան, առաջի 2 ամիս իմ նշանակված հանդեպ Վանուհու, ձեր այդ խղճահարված կարգավիճակում եմ եղել, բայց նա ինձ խապել է և երեխաների քանակությամբ և ինչպես դուք եք նշում այդ ֆեյսբուքյան գրառումները, որը բերում էր ձերից կողմից ճանաչված ընտանիքի քայքայման, ես ասել եմ ընդամենը, որ քո ստի պատճառով գրի և տեղափոխվի այլ աշխատանքի։ Իմ աշխատասենյակում են եղել իմ 2 տեղակալները, որոնք կարող են պնդել իմ խոսքերը, իսկ նման արտահայտություններ, ինչպես ներկայացրեց Տիկին Խաչատրյանը, չի եղել ամենայն ազնվությամբ։ Բազատեիք ինչ եք դիմում գրել տալիս այդ դեպքում, եթե վատ աշխատող էր, եթե չեր համապատասխանում, ազատեիք աշխատանքից, վարչապետի մեղքը չեկավ դրոշի համար մարդ ազատելուց, դուք էլ իմ մեղքը չեք գալու, ես պայքարելու եմ ձեր ազատման համար, որովհետև դուք հին Հայաստանի ոստիկանի վարքագից ունեք, իսկ ես 20 տարի պայքարել եմ ձեր նմանների, ձեր նմանները ինձ 18 տարեկանում ոստիկանության բաժիններում ծեցի են ենթարկել, այ դուք այդ ոստիկանական մտածելակերպից դուրս չեկած վարչական շրջանի ղեկավար եք, որ թույլ եք տվել կնոջդ, նորից եմ կրկնում, ով զինվորացնել ես երկրի համար, ձեզ պահեք այդպես, դուք Տարոն Մարգարյանի կոռուպացված վատ թաղապետը պահող թաղապետը չէիք, մեր ելույթների հիման վրա դուք այդ վարչական փող թաղապետին հեռացրեցիք, լավ էլի։ Տիկին Խաչատրյան, վստահեցնում ձեր ելույթների հիման վրա ոչ մի բան չի տեղի ունենում քաղաքապետարանում ընդհանրապես, սա առաջինը։ Երկրորդը, կարծեմ պարոն Դանելյանը ներկայացրեց իր տեսակետը, և եթե
այլ տեսակետներ կան, կամ այլ պնդումներ կան, գոյություն են տարբեր ազգաներ, որտեղ կարելի այս ամենը չբողոքարկել, լուծել եւ այլն, եւ ավականու նիստը չէ, որ արդեն այս հարց ու պատասխանից հետո պետք է հասկանալ, թե ինչ է կատարվել։